Շատ հանրայտ մի ազնավորություն, շատ կարևոր մի խոսք է ասել։ Եվ դարերով եկած ու մեզ հասած է այդ խոսքը, ոչ թե սովորական մի խոսք է, այլ գործածական, ներկա դարաշրջանի մեջ արդիական։ Դե ասեք, տեսնեմ ով է ասել։ Օմար Խայամը, Ֆիրդուսին, Հաֆեզը, Սադին, պարսկա եղբայր քույրերը գիտեն բոլորը, անմիջապես աշկերները փայլեց։ Նրանցից ոչ մեկը, եւ երբ որ ասում ենք աշխարհին հայտնի, այս գրողները նեղ շրջանակին են հայտնի, պարսկական մշակույթին, միգուցե նաեւ արաբական, հայերն էլ գիտեն նրանց մասին։ Լավ, բա մենք հայերս, Մովսես Խորենացի, Ագադան Գեղոս, հա, Ղազար Փարպեցի, կարող ենք շարունակել։ Սրանք էլ հայկական մշակույթի մեջ են, մենք գիտենք իրենց, աշխարհը շատ տեղյակ չի նրանցից։ Բայց այդ խոսք ասել է աշխարհին հայտնի մի անձնավորություն, հա, Աստծո Ռահվիրան առաքյալը, Պողոս առաքյալը, եւ ասել է հետեւյալ խոսքը. Ես սովորեցի գոհ լինել իմ գտնված վիճակիս մեջ։ Կարդում ենք Աստծո խոսքից Ֆիլիպեցի 4 գլուխ 10-13 համարները։ Մեծապես ուրախացա Տիրոջ մով, որ իմ վրա ունեցած հոգերնիդ հիմա նորոգվեց։ Բանից պարզում է 10 տարի առաջ հոգեին արել Պողոս առաքյալի համար եւ այդքան տարիներից հետո նորից մեկ անգամ եւս, միայն թե պատեությունը չունեիք, այսինքն առիթը չկար։ Ոչ թե կարոտության համար կսեմ, վասնզի ես սովորեցի գոհ լինել իմ գտնված վիճակիս մեջ։ Գիտեմ չքավորություն քաշելը, գիտեմ շատ ունենալը, ամեն բանի մեջ ամեն կերպով աղեկ սորվել եմ, թե կշտանալը, թե անոթենալը, թե շատ ունենալը, թե պակասություն քաշելը, ամեն բանի կարող եմ անով, այսինքն Աստծով, որ ինձ զորացեց։ Որքան հեշտ է, չէ՞, շատ ունենալու եւ կուշտ լինելու պարագայում ասել փառքեստեր, գոհանում ենք քեզանից։ Հապա անոթության եւ չքավորության մեջ մարդիկ գոհություն են տալիս։ Դժգոհություն, տրտնջալ, ինչ է նշանակում գոհունակ, գոհունակություն։ Բնագրի թարգմանությունը հունարենից «Էկա իկանոպեյմենի», որ նշանակում է self-sufficient, ինքնաբավարարված։ Եվ քանի որ Պողոս առաքյալ ասում է «սովորեցի գոհ լինելը», դա նշանակում է առաջ գոհ այդ վիճակը չուներ։ Երբ էր դա? Երբ Պողոս առաքյալը փարիսեցի էր։ Փարիսեցիները ոչ մի բանի պետքություն չունեին, որտեւ իրենք իշխանական հովանավորության տակ էին, եւ նրանց համար ամեն բան հասու էր։ Պողոս առաքյալը, ի տարբերություն մյուս փարիսեցիների, ինքը օրինապահ փարիսեցի էր, ինքը իրապես սրտանց նվիրված էր, Աստծո համար գործում էր, նախանձավորություն ուներ, բայց ճշմարտապես չէր ճանաչում։ Մյուս փարիսեցիներին, որ թե Տեր Իսուս եւ նաեւ թղթերի մեջ կարդում ենք, նրանց անվանվեց ինչ? Կեղծավորներ, սրանք սիրում էին առաջի շարքեր գրավել, շուկաների մեջ բարևները ստանալ, փառք ու պատիվ էին սիրում, ինչպես ներկայիս որոշ կղերականներ, գիտեք, ոչ մի բանի պետքություն չունեն, անգամ օֆշորային հաշիվներ ունեն բացված Քրիստոսի հաշվին։ Քրիստոսին գալուց հետո փարիսեցու արտոնությունները Պողոս առաքյալից վերցվեց, պրիվիլիջները, եւ ինչ, Պողոս առաքյալ դարձավ վրանագործ,
tent maker. Եվ ասում է, անոթի էլ եղա, այսինքն սոված եղա, եւ սա ոչ թե որ այդ պահին ուտելու բան չուներ, ճաշը ուշացավ, այլ օրերով շավնակաբար, ասում է, գիտեմ, չքավորություն քաշել է, սա մի օրվա բան չի, ժամանակաշրջան, որ չքավորության մեջ եղել, եւ սա ասում է, մի առաքյալ, որ բազմաթիվ նեղությունների մեջ կոպված մեկն է, կարդանք Փիլիպեցի հենց 4-րդ գլխից, 14-ից 16 համարները, բայց աղեկրիկ, որ իմ նեղությանս մեջ ինձ օգնեցիք. Դուք էլ գիտեք Փիլիպեցիներ, որ ես ավետանի սկիզբը Մակեդոնիային ելա, եկեղեցի մնալ ինձ չօգնես տալու եւ առնելու կողման է, հապա միայն դուք, չի մոռացել, 10 տարի անցել է, եւ երախտագիտությամբ, գոհունակությամբ, շնորհակալության խոսքեր է իրենց տալիս, որ մեկ-երկու անգամ ինձի պետք եղածը Թեսաղոնիկե ղրկեցիք. Վրանագործ, առաջի Թեսաղոնիկեցիների մեջ, երկրորդ գլուխ 9 համարում գրում է, ձեզանից մեկին նեղություն չտալու համար գիշեր ու ցերեկ գործեցինք. Գործ կարակելոս 18-ի 3-ը կարդացեք, այնտեղ նշված է իր վրանագործ լինելը, նաև գործ կարակելոս 20-րդ գլուխ կարդանք 32-ից 38 համարները. Եվ հիմա եղբայրներ, կհանձնեմ ձեզ Աստծո եւ անոր շնորհքների խոսքին, որ կարող է շինելու եւ բոլոր սրբասների հետ ձեզի ժառանգություն տալու, մեկու արծաթին կամ ոսկին կամ հագուստին չցանկացի, դուք ձեզ մեկ գիտեք, թե ինձի եւ ինձ հետ եղողների պետքերը այս ձեռքերս հոգացին, վերանագործ լինելով նաեւ ուրիշներին օգնեց, ամեն բան ձեզ ցույց տվեցի, թե այսպես պետք է աշխատիլ եւ տկաններուն օգնություն ունել եւ միտք բերել Տեր Հիսուսի խոսքը, որ ինքը սավ ավելի երանելի է տալը, քան թե առնելը, երբ ասիկա սավ անոնց ամենուհետ ծնկի վրա գալով աղոտ քրավ, ամենքն էլ սաստիկ կուլային եւ Պողոսի պարոնոցի վրա ընկնելով զանիկակա համբուրեին, սրտերն ինքը ցավեր մանավանդ այն խոսքի համար, որ կսեր, թե այլ պիտի չտեսնեն իր երեսը եւ զանիկա ճամփու դրին միջև նավը երթալով։ Պատահաբար ձեզ չբերեցինք այս ամենը, որպեսզի համատականության մեջ դնենք 21-րդ դարի մեր իրականությունը։ Աստծո ամենանվիրյալ առաքյալը այսպիսի բաներով անցավ, բայց այսօր հոգևոր դաշտը աղբով են լսրել, բարգավաճում քարոզելով, սա մի կարծեք, որ հասարակ բան է, սա Աստծո ժողովրդին շեղել է նշանակում, բարգավաճում, prosperity, процветание, health and wealth, այսինքն առողջություն եւ հարստություն, եթե հավատացյալ ես, անպայման առողջ պիտի լինես, եթե առողջ չես, իրենց, գիտեք, հրաշքներ գործող բժշկություններ անողներ պատրաստ են, ձեռքը կդնեն գլխիդ, կհրճակեն, որ բժշկված ես արդեն, անպայմանորեն հարուստ պիտի լինես, եթե հարուստ չես, ուրեմն փրկված չես, ուրեմն Աստծո որդի չես, կարող եք երևակայել, Պողոս առաքյալի ինչ որ կարդացինք, հիշեք, ձեր մտքի մեջ պահեք, սա խաբեություն է, սա նշանակում է այս ավետարանից դուրս քարոզություններ անել, այս ավետարանը փրկության ավետարան է, ինչպես Պողոս առաքյալը գրում է Հռոմեացիների առաջի գլուխ 16 համարում, ասում է, ես ամոթ չեմ համարում ավետարանը քարոզել, որովհետև այն Աստծո զորությունն է մարդկանց փրկության համար, Աստծո ամենաերևելի առաքյալի օրինակով գոնակ սիրտ ունենալը, տեսեք ինչ եզրակացություն ենք անում, կախված չէ կենցաղային բաներից, ունենալուց կամ չունենալուց, Պողոս առաքյալը հրաշալի ձևով դա հասկացել էր եւ գրում է Թեսաղոնիկեցիների առաջին նամակում,
5-րդ գլուխ 18 համար. Ամեն բանի մեջ գոհություն տվեք. Ասել է, թե ամեն պարագաներում, ոչ միայն երբ որ ունես, ոչ միայն երբ որ հանգիստ ես, այլ նաև չունես, նեղությունների մեջ ես, հիվանդության մեջ ես, Աստծուն գոհություն մատուցանիս. Որովհետև սա է Աստծո կամքը Քրիստոս Հիսուսով ձեր վրա. Ուրեմն Աստծո կամքն է, որ բոլոր պարագաների մեջ մենք իրեն փառք տանք, իրենից գոհանանք. Միգուցե հարցնեք, թե միչև որտեղ է այդ գոհության սահմանը. Պատասխանը հետևյալն է. Անգամ մահվան մահճի մեջ. Այդպիսի դեպքեր եղել են, այցելություն են անում հոգևոր եղբոր և ասում են, եղբայր ինչպես է, շատ վատ է վիճակը. Մի կերպ շրթունքները դողալով ասում է, փառք Աստծո, մեռնում եմ. Հիմա աշխարհի մարդկանց ես ասես, կասեն, ես ինչ դատարկ բան ասել, չէ։ Սա հավատք է, հավատք է, որ ինքը մեռելներից հարություն պիտի առնի, և ավելի իրական, ավելի սքանչելի ու հավիտենական կյանքի մեջ պիտի մտնի։ Եթե դժգոհ ես, տրտնջաս, անհավատից ինչով պիտի տարբերվես։ Մի իրական դեպքի մասին կարդացել եմ, շատ տարիներ առաջ եղել Ամերիկայում, եկեղեցու մի անդամ գնում է հովի մոտ և ասում է ամբողջ ֆինանսական կարողություններս կորցրել եմ և շատ ծանր վիճակի մեջ եմ հայտնվել։ Հովիվ ասում է, ո, ես շատ ցավում եմ դրա համար, բայց առավել ցավում եմ, որ հավատքդ ես կորցրել։ Ասում է, ոչ, ես դեռևս հավատքի մեջ եմ։ Հովիվ ասում է, ուրեմն ես տխուր եմ, որ կորցրել ես քո քարակտերը։ Հայերեն քարակտերը, երբ որ թարգմանում ենք, հաճախ ասում ենք բնավորություն։ Բայց քարակտեր ինքնությունդ, այսինքն քո քրիստոնյական ինքնությունդ ես կորցրել, այդ անձը պատասխանում է, դեռ տիրապետում եմ իմ քարակտերին, իմ ինքնությանը։ Հովիվ ասում է, ցավում եմ, որ դու կորցրել ես փրկությունդ։ Եվ այդ անձնավորություն արդեն վշտացած ասում է, ոչ, ես վստահ եմ, որ ես փրկված եմ։ Եկեղեցու հովիվը եզրակացությունն է տալիս։ Դու ունես քո հավատքդ, քո վկայության համար, քո ինքնությունդ, քո փրկությունդ։ Կարծում եմ, դու ունես ամեն բան, ինչ որ կարևոր է, և դու կորցրել ես այն, ինչ որ երկրորդական է։ Սա աստվածային տեսանկյունից նայած, աշխարհի տեսանկյունից լրիվ հակառակն է։ Նյութական ստացվածքները առաջի տեղում են։ Երկրորդ տեղում ասեք։ Էլի նյութական ստացվածքները։ Եվ այդ նույն սկզբունքով նաև երրորդ տեղում։ Տեր Իսուս ասաց Մատթեոս 16:26. Ինչ կշահի մարդ, եթե ամբողջ աշխարհը վաստակի։ Ամբողջ աշխարհը իրենն է, երկիր մոլորակը։ Ամեն տեղ էլ պաշտում են իրեն։ Եվ իր անձը կորցնի, այսինքն դժոխ գնա, ինչ օգուտ դրանից։ Կամ իր անձի համար ինչ ազատ չեք պիտի տա, ինչ փրկանք պիտի տա, այդ իր ստացվածքը, որ տա կփրկվի, քավլիցի։ Ադամական մարդը իր բնությամբ գոնակ սիրտ չունի և չի էլ կարող ունենալ, և մի խափվեք, երբ որ ոմանցից լսում եք փառք Աստծո, դա իրենց սրտի արտացոլումը չէ, այդ պահին ավելի շատ ցույց է տալիս իրենց անկարողությունը, անկարող վիճակը, բայց նյութի անվերջանալի ցանկություն կա նրանց սրտի մեջ։ Մենք մեր մտքով չէ, որ վերլուծություն ենք անում, Աստված է վկայում դրա համար։ Եկեք կարդանք Ժողովող 5-րդ գլուխ, նախ 10 համարը,
Արծաթ սիրողը արծաթի չի կշտանում։ Խոսքը մետաղի մասին չէ։ Որովհետև հիմա արծաթ հավաքող չկա։ Հիմա ամենաբարձր որակի ոսկի և թանկարժեք քարեր, չէ։ Արծաթ սիրողը, ասենք փող սիրողը փողից չի կշտանում, ոչ էլ հարստություն սիրողը երկրի բերքեն, սա էլ ունայնություն է, որտեղ անցողիկ է, ոչ մեկին չի մնալու, մանավանդ է հավաքողին, և եթե հետևից գալիս են նրանք, ովքեր պիտի ժառանգեն, քանի որ քրտինք չեն թափել դրա վրա, կվատնեն էլ կգնա, նաև 13 համարից, արևու տակ տեսա, թե գեշ ցավ մկա, այսինքն այն հալստությունը այստեղ մամոնան է, որ իր տիրոջ ձախորդության համար պահված է։ Այն հարստությունը ձախոր դիպվածոմը կկորսվի ու ինքը տղակը ծնանի և անոր ձերքը բանմը չլար։ Այսիք իր ունեցածը կորցրեց։ Ինչպես իր մոր որովայնեն ելավ, այնպես մերկ պիտի դարնա, ինչպես եկավ, այնպես պիտի երթա, ու իր աշխատությունից բանմը պիտի չառնե, որ իր հետ տանի, ով է իր հետ մի բան տարել, ասեք։ Հնարավոր է, որ դագաղը ոսկե պատ լինի։ Այս ալ գեշ ցավ մնե, որ ինչպես եկավ ճիշտ այնպես պիտի երթա, և ինչ օգուտ կլա անոր, որ հովի համար աշխատի, ասիկա իր բոլոր օրերը, անիկա իր բոլոր օրերը խավարի մեջ պիտի սպարի, այսիքը խապված եկավ, խապված գնաց հավիտենական կորուստ։ Երկու տիրոջ չես կարող ծառայել, մեկին պիտի ծառայես, մեկին պիտի փառք տաս, մյուսին պիտի արամարես։ Տեր Հիսուսի պատմած մի պատմության մեջ, Մատթեոս 16-րդ գլուխ, հարուստ պատանին Հիսուսին է դիմում, ինչ անեմ, որ հավիտենական կյանք ունենամ։ Տեր Հիսուս նրան չասաց, փրկվելու համար հավատալ է պետք, շնորհքով է փրկությունը, ինչ ասաց, ասաց գնա օրենքը պահի։ Ինչու այդպես ասաց, որտև այդ երիտասարդի սիրտը կարդում էր, որ այն մամոնայով լեցուն է, որ այդ երիտասարդը նաև իր առջև պիտի կանգնի և սուտ պիտի խոսա, պիտի կեղծավորվի, որ նա մեղքի գիտակցությունը չունի, իսկ օրենք ինչ անում, մեղքի գիտակցությունն է վերհանում, օրենքը Աստծուս տրված բարոյական չափանիշներ են, որոնք մարդուն մեղավոր են ցույց տալիս և դատապարտում են, ահա սրա համար Տեր Հիսուս եկավ, որ օրենքը մեր փոխարեն պահի, որպիսի մենք օրենքի դատապարտությունից ազատագրվենք և հավիտենական կյանք ունենանք։ Երիտասարդի պատասխանը, մանկուց ի վեր ես դրանք պահում եմ, պահում էր, երկիր մոլորակի վրա որև է մեկը օրենքը չի կարողացել լիուլի պահի։ Որև է մեկը, եթե մի հոգի օրենքը պահեր, Հիսուս չեր գա։ Բայց քանի որ մարդկությունը անկարող վիճակի մեջ էր հայտնված, Աստված փրկության միջոցը հանեց, Աստված ինքը մարդեղացավ, որպես որդի Հիսուս Քրիստոսը հայտնվեց մեր փրկության համար։ Տեր Հիսուս նրան ասաց, ասում ես, որ օրենքը պահում ես, գնա ունեցածը ծախի ու աղքատներին բաժանի։ Եվ այդ երիտասարդը տրտմած գնաց, որտև շատ ստացվածք ուներ։ Այլ կերպ ասաց, մամոնան իր սրտի մեջ բուն էր դրել։ Այդպիսիներ ընդհանրապես կծի են, ագահ են, գրիդի, ժադնի։ Հիսուս ասաց, նա, որ Աստծո հետ չի հավաքում, ցիրուցան է անում։ Այսինքն մարդու համար ես, իմը, նա, որ Աստծո հետ չի հավաքում։ Աստված որը բանի պետքություն ունի, պատասխանը ոչ է, որտև Աստված
ամենի չի տերն է, ամբողջ տիեզերքի իրենն է, երկիր իր լիությունով տիրոչն է պատկանում, բայց Աստծո գործի համար է անհրաժեշտությունը, որպիսի իր թագավորությունը հաստատվի, որպիսի հազարամյան երկրի վրա գա, դրա մասին չէ պետք, որ անմահ հոգիները չփրկված լսեն տիրոջ խոսքը, ապաշխարեն, փրկություն ժառանգեն, և նաև նրանք, ովքեր որ փրկություն ունեն, հոգևոր աճ ունենան, հոգևոր գիտություն ամբարեն։ Ուրեմն, երբ որ տալիս ենք ուրախ սրտով և տանք առատա ձեռն ձևով, և այդ փորձառությունը պիտի ունենանք, թե ինչպես մեր սրտերի մեջ այդ բավարարվածությունը գալիս է, այդ գոհունակությունը գալիս է մեր սրտերի մեջ։ Եբրայցի 13:5 ասում է. Ձեր բարքերը արծաթասեր թող չլինեն, այսինքն փողասեր մի եղի, բավական համարեք, որ չա բանմը ձեռքերնիդ ունեք, այսինքն գոհունակ սիրտ ունեցեք։ Վասնզի Տեր ասավ, բնավ քեզ չեմ թողնելու, բնավ քեզ երեսիցս չեմ ձգելու, մի շարք տեղերում գրված է, օրինակ, կարող են գտնել երկրորդ օրինաց 31-ի 6 համարը։ Այս կապակցությամբ Տերը պատգամ ունի Պողոս առաքյալի միջոցով Տիմոթեոսին գրված, անհատապես իրենի ուղված նամակը, բայց 2000 տարի է այն վերաբերում է բոլորին։ Կարդանք Տիմոթեոսին գրած առաջին նամակ 6-րդ գլուխ 17-19 համարները։ Այս աշխարհի մեջ հարուստ եղողներին պատվեր տուր, որ չհպարտանան և անստույգ հարստության վրա հույսերնին չդնեն։ Անստույգ, այսինքն անորոշ է դրա վաղճանը, դրա վերջավորությունը, հապա իրենց հույսուն վրա դնեն կենթանի Աստծո վրա, որ ամեն բան մեզ առատորեն կտա վայելելու։ Բարիք գործեն, բարի գործերով հարստանան, առատաձեռն և ուրիշների պետքերին հաղորդ լինեն, տալով օրտնվել, տալով երկնքում գանձ դիզել, ոչ թե ստիպմամբ, այլ սրտանց, այլ ներքին որոշմամբ, այլ Սուրբ Հոգուց առաջնորդվելով։ Ով Տիմոթեոս, քեզ տրված ավանդը պայ, և ինչ ասաց, հանդերձյալի համար կարենան անձի բարի հիմ դնել, որպիսի հավիտենական կյանք ձեռք գցեն, և դուրս է գալիս, որ կամ այդպես թվում է, որ բարի գործեր պիտի արվի, որպիսի մեկը հավիտենական կյանք ունենա, քավլիցի, Աստծո խոսքը ինքը իրեն չի հակասում երբևէ, փրկված լինելով է, որ մենք բարիքը պիտի անենք Աստծո փառքի համար, մեր հավիտենականության համար։ Պատական Տերը չասաց, ձեր գանձերը երկինքը դիզեք, այսինքն տեղափոխեք, ով որ տիրոջ հետ հավաքում է, երկնքում պիտի ունենա, ով տիրոջ հետ չի հավաքում, ցիրուցան է անում։ Եվ այդ հիմք դնել, այսինքն foundation-ը Քրիստոսն է, նախ նրան ունենալով է, որ մենք այդ բարիքները պիտի անենք։ Նույն գլխում առաքյալը խոսում է ոմանց աստվածպաշտության մասին, որ շահավաճառության է դարձած, և հիմնականում սրանք Աստծո խոսքը իրենց ուզածի պես մեկնողներն են, չար դիտավորությամբ, motivation-ը, իրենց ուզածին հասնելու համար։ Սուտ մարգարեություններ էլ կանեն, և կասեն Աստված ինձ ասավ, ինչ ասավ քեզ, որտեղ է գրված, չէ գրված չի, հատուկ իրեն ասավ, ով որովհետև դու շատ կարևոր մեկն ես, և Աստված
իր կնքված խոսքից զատ, քեզ մի բան պիտի ասի, որ դու էլ ալամ աշխարին փոխանցես, հա? Բայց դա իր սրտի դիտավորությունն է, իր փնտրածին հասնելու համար, ամեն միջոցներ գործածում են։ Եթե մեկ ասում է, Աստված ինձ ասել է հետևյալը, ասա, որտեղ է գրված, որտեղ Աստված իր խոսքի զատ որև է կերպով չի գործում, այո կան բաներ գրված և կան բաներ, որոնք այդ գրվածների հիման վրա ենք մենք խոսում, այսինքն հիմք ունենալով անպայմանորեն Աստծո խոսքը։ Նույն Տիմոթեոսին գրած առաջին նամակ 6-րդ գլուխ 3-10 համարները. Եթե մեկը ուրիշ կերպ բան սովորեսնե ու մտիկ չնե մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի ողջամիտ խոսքերին և այն վարդապետությանը, որ աստվածպաշտության համաձայն է, այնպիսին հպարտացած է, այսինքն այս խոսքից դուրս ուրիշ բան է խոսում, սովորեցնում, հպարտացած է ու բանը չգիտի, հապա վեճերով, հակառակություններով ախտացած է, որոնց մեկ առաջանան նախանց կռիվ հայություն գեշ կասկածներ, մտքով ապականած ու ճշմարտությունից հեռացած մարդկանց զրաբանություններ, որոնք աստված պաշտությունը, ինչ են անում, շահավաճառության են ենթարկել։ Դու այդպիսիներից մեկ դիկեցիր, Տիմոթեոսը 1 հովական ծառայության է արդեն եկած, Պողոս առաքյալը հայրական խորհուրդներ են նրան տալիս։ Վասնզի, բանմը չբերինք աշխար, հայտնի է, որ չենք էլ կնար բանմը մեզ հետ տանել, հապա կերակուր ու հանդերձ ունենալով, ասոնց մե բավականանանք։ Եղբայրներ, քույրեր, ունենք կերակուր և հանդերձ, բավականանում ենք, գոհունակ սիրտ ունենք, Աստծուն փառք տալիս ենք, Աստված մեր սպասածից ավելին է մեզ տալիս, բայց անոնք, որ հարստանալ կուզեն, եթե մեկը հարուստ վիճակի մեջ է, խնդիր չի Աստծո առջև, Աստված երբեք չի դատապարտում, բայց մտադրությունը ամեն կերպերով հարստանալու, ահա Աստված դա է դատապարտում։ Կընկնեմ փորձության, որոգայթի շատ հիմարական ու վնասակար ցանկությունների մեջ, որոնք ավերումի կամ կործանումի մեջ կընկնեն մարդիկ։ Վասնզի, բոլոր չարիքների արմատը ինչն է, դրամասիրությունն է, ոչ թե դրամը, դրամը միջոց է, որ մենք ես կյանքը ապրենք, մեղք չէ դրամը, այլ դրամի մոլուցք ունենալը, ամեն կերպերով այդ դրամ ունենալ, դրա սերն է, որ ասում են մի քանիսները անզնատուր լինելով, այսինքն իրենց սիրտը դրան հանձնեցին, հավատքից մոլորեցան և իրենք իրենց շատ ցավերով խոցեցին։ Ուրեմն ուշադիր լինենք, Աստված մեզ տվել է զանազանության հոգին, the spirit of discernment, որպիսի զանազանենք, հասկանանք, դիմացինը արդյոք Աստծո խոսքի հիման վրա է խոսում, թե այն ծռում է։ Ուրեմն տարբերենք ճշմարտությունը կեղծից, մշտապես գոհունակ սիրտ ունենանք Աստծո առջև, գոհունակ սիրտը զարդարում է հավատացյալին, բոլոր իրավիճակների մեջ, և այդ պարագաներում Աստված ինքը փառավորվում է։ Կարդան Կողոսացիներին գրած նամակից 3-րդ գլուխ 12-15 համարները։ Աստծո ընտրյալ սրբերի և սիրելիների պես ձեր վրա հագեք գութը, ողորմությունը, քաղցրությունը, խոնարհությունը, հեզությունը, երկայն մտությունը, երկար համբերելը, իրար համբերելով և իրար ներելով, եթե մեկը մեկի դեմ տրտունջմը ունենա, ինչպես Քրիստոս ձեզ ներեց, դուք էլ իրար ներեք, այս ամեն բաների վրա սերը հագեք, որ կատարելության կապն է, ու Աստծո խաղաղությունը ձեր սրտերի մեջ թագավոր է, որին դուք կանչվեցաք մեկ մարմնով
Եվ ինչ արեք, գոհացեք, այսօրվա մեր նյութը, գոհունակ սիրտ ունենալ Աստծո հանդեպ. Ուրեմն, եզրակացությունը այս ամեն կարդացածների և միջև այստեղ խոսածների գոհունակ սիրտ ունենալ. Դե Իսուսի երկրավոր կյանքից երկու դրվակ, գիտեք 5000 հոգու կերակրեց, և նաև 4000 հոգու կերակրեց, Մատթեոս 15:36, 7 նկանակը և ձկները վերցրեց, գոհացավ, խորքի մեջ փառք տվեց. Լավ, այդ ինչպես կլինի, Հիսուս ասում ենք, որ Աստված է, հորը փառք տա, չմոռանանք, Հիսուս պաշտոնի մեջ է, որպես փրկիչ, որպես որդի, կտրեց տվեց աշակերտներին, որ բաժանեն և բոլորն էլ կերան ու կշտացան։ Մեկ ուրիշ պարագա, Մատթեոս 26:27-ը, վերջին ընթրիքի ժամանակ իր աշակերտների հետ գավաթ առավ և ինչ արեց, գոհացավ և տվեց նրանց և ասավ, ամենքդ էլ խմեք, վասնզի, սա իմ արյունս նոր ուխտի, որ պիտի թափվի շատերի մեղքերի թողության համար։ Տեր Հիսուս մեզ օրինակ թողեց, որպիսի մենք իր շավիղներին հետևենք։ Հաճախ հավատացյալները այնքան են իշնում մարմնավոր մտածողության մակարդակի, որ կենցաղային պակասությունները դառնում են իրենց ամբողջական պրոբլեմը, տրտունջներ և դժգոհում։ Ինչու այսպես, որովհետև նրանք նայում են ուրիշների և հիմնականում նայում են նրանց, ովքեր որ իրենցից ավելի լավ են ապրում, իրենցից ավելի շատ ունեն, իրենցից ավելի է տրված, և ինչ դժգոհություն, բայց այդպիսիներին խորհուրդ տանք, նայիր և քննիր բոլոր նրանց, ովքեր որ քեզանից ավելի պակաս են, ովքեր որ շատ ավելի վատ վիճակի մեջ են հայտնված, և այդ պարագային դու Աստծուն փառք տուր, գոհացի տիրոջից, դու քայլում ես, ոմանք ոտք չունեն, ուրիշներ էլ, որ ոտք ունեն, այդ ոտքերը չեն աշխատում, մահճի մեջ կապված են, հասկանում եք ինչ ենք ասում, և նման շատ ու շատ օրինակներ կարող ենք բերել։ Աստծուն փառք տանք, որ այսօր մեր աչքերը բացվեց, ողջ ենք, եկանք տիրոջ տունը պաշտամունքի համար։ Ասապ մարգարեն, Սաղմոս 73, մարգարե տիտղոս ունի, ասում է ամբարիշներին նախանձեցի։ Ասապ եղբայր, ինչու, ասում է նրան ծաղկելը տեսա, հաջողությունը տեսա, ցավ չունեն, մեռնելու ժամանակ էլ հանգիստ մեռնում գնում են։ Եվ քիչ մնաց ճամփաս փոխեի, այսինքն զղճած, որ տիրոջն է եկել, բայց երբ որ տիրոջ սրբարանը մտավ, ասում է անոնց վաղճանը տեսա։ Եվ խոստովանություն արեց, ով Տեր, հիմարաբար խոսեցի, քո առջևդ անասունի պես գտնվեցի, որ այսպիսի մտածելակերպ ունեցա։ Մին նայեք նրանց, ովքեր հարստության մեջ են և ովքեր շքեղ կյանք են վայելում, դուք մտածեք, այս մարդկանց վաղճանը ինչ է, այս կյանքի համար է, վայելում են, եթե այդպես կարելի ասել, բայց այս կյանքից հետո իրենց գնալիք տեղը որն է։ Եվ որ այդպես մտածեք, կխղճակ այդ մարդկանց։ Սաղմոս 2:37 գլխում և 25 համարում ասում է, տղա է ու ծերացա, բայց արդարը, այսիքը, Քրիստոսով արդարացածը, անտես եղած չտեսա, ոչ էլ նրա զավակը հաց մուրացող։ Հետևաբար, սիրելի եղբայրս և քույրս,
մեկիկ թվե օրդնություններդ, որ տեսնես, թե ինչպիսի բարիքները Տերը քեզրած գեղեցիկ երկունք։ Հիշիր, թե Տերը կյանքիդ մեջ ինչ օրդնություններ է բերել։ Դիմում ենք Տիրոջ խոսքին, կարդում ենք Ֆիլիպեցիների թղթից 4 գլուխ 4-ից 7 համարները։ Ուրախ եղեք Տիրոջմով, ամեն ատեն, նեղության ու լենության մեջ, դժվարությունների ու հանգիստ ժամանակ, հիվանդության և առողջության մեջ, ունենալու կամ չունենալու մեջ, ամեն ատեն ուրախ եղեք, դարձյալ կսեմ, ուրախ եղեք։ Ձեր քաղցրություն ամեն մարդու թող հայտնի լա, Տերը մոտ է, բանի մը համար հոգ մինեք, հապա ամեն բանի մեջ աղոտքով ու աղաչանքով, գոյությունով մեկտեղ, ահա, աղոտքով, աղաչանքով, գոյությունով մեկտեղ, ձեր խնդրվածքը Աստծուն թող հայտնի լա։ Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է, ձեր սրտեր ու մտքերը Հիսուս Քրիստոսով պիտի պահպանի։ Ուրեմն, սովորում ենք Տիրոջ խոսքից, Պողոս առաքյալի նման սովորում ենք գոհ լինել ամեն պարագաների մեջ։ Գոհացեք Աստծուց, որտեղ բարի է, որտեղ նրա ողորմությունը հավիտյան կմնա, որտեղ է գրված, բացեք Սաղմոսների գիրքը, բազմաթիվ տեղերում գրված է այս խոսքը, հենց այս նախադասությունը։ Սաղմոս 92:1, բարի է գոհանալ Աստծուց, ու Սաղմոս ասել քո անվանը, ով բարձյալ։ Մեր շրթունքների խոսքերը արտահայտում են մեր սրտի դիրքը։ Ինչ որ խոսում ենք, մեր սրտից է դուրս գալիս։ Աստծո դաստիարակչական պատվիրաններից մեկը հետևյալն է, Եփեսացիս 5-րդ գլուխ 4 համար։ Ձեր բերանից հիմարական խոսքեր խեղ կատակություն թող դուրս չգա։ Ինչ է նշանակում խեղ կատակություն։ Խեղված կատակ։ Կատակը սխալ մի բան չէ, մանավանդ սրամիտ բաներ, չէ, 24 ժամ լրջության չպիտի մատնվենք, նաև կատակներ էլ են պետք, բայց խեղ կատակությունը խեղված կատակ, որի նպատակը, ասենք, դիմացինին կամ որ է մեկին վարկաբեկել, վնաս հասցնելն է։ Ասում է, ձեր շրտուկներից թող դուրս չգա, որ չի վայելում հավատացյալին, այլ գոհություն հայտնել։ Գոհանալ, գոհ լինել, գոհաբանություն նշանակում է նաև շնորհակալություն, նշանակում է նաև փառաբանություն։ Մի քիչ առարկայական խոսանք, որպեսզի տեսնենք, թե ինչ հիմք ունենք այդ գոհաբանության համար։ Եվ մեր չափանիշը բոլորովին էլ կենցաղային բաները չեն, ու մեր մտքերի մեջ սրանք թող արմատավորվեն։ Թվարկենք այդ ամենը Կողոսացիս առաջի գլուխ 12-14 համարը, տեսնենք ինչի համար ենք Աստծուց գոհանում։ Գոհանալով Հայր Աստծուց, որ մեզ լույսի մեջ բնակվող սուրբերի վիճակին մասնակից ըլալու արժանացրեց։ Մենք երկրի վրա ենք, բայց արդեն դասվում ենք որպես երկնքի մեջ փրկվածներ, մյուս փրկվածների հետ միասին, որ մեզ ազատեց խավարի իշխանությունից, սատանայի ճիրաններից Աստված մեզ հանեց։ Եվ իր սիրելի որդու թագավորությունը փոխադրեց, ոչ թե որ պիտի փոխադրի, գիտենք այդ թագավորությունը հազարամյան դեռ պիտի գա, բայց անցյալ կատարյալով է խոսում, արդեն այդ բանը եղած է, որով մենք փրկություն ունենք իր արյունով, այսինքն մեղքի թողություն, որ աներևույթ Աստծո պատկերն է Հիսուս Քրիստոսը, բոլոր ստեղծվածների անդրանիկը, նոր ստեղծագործության գլուխը։ Հիսուս
եկեղեցու գլուխն է։ Հիսուս մեզանից ամեն մեկի գլուխն է հանդիսանում։ Աստված իր որդուն մեզ համար չխնայեց։ Եվ հռոմեացիների մեջ կա գրված, չէ՞, ասում է, եթե Տեր իր որդուն մեզ համար, մեր փրկության համար չխնայեց, դրա այդ միասին մեզ պետ եղած բաները չի տալու, տալիս է, փառք իրեն։ Հիսուս մեզ համար զոհ և պատարակ եղավ։ Մենք որպես մեղավոր մարդիկ դատապարտության տակ ենք, մեր գնալիք տեղը դժոխքն էր, բայց Հիսուս իր արյունով վճարեց մեր ամեն մեկի փրկության համար։ Ովքեր որ հավատում են, իրենց մեղքերը սրբվում է և նրանք հավիտենական կյանք ունեն։ Եվ Տերը անգամ մեզ օգնեց, որպիսի մենք ապաշխարենք, ընդունելի ժամանակի մեջ քեզ լսեցի, փրկության օրը օգնություն արեցի։ Աստված մեզ շնորեց, որպիսի Աստծո որդի կոչվենք։ Հովանու առաջի գլուխ 12 համար, և նրանք, ովքեր որ իրեն ընդունեցին, նրանց իշխանություն տվեց Աստծո որդի կոչվելու։ Այլևս ծառա չես, ավելին, այլևս ստրուկ չես, աշխարի բոլոր մարդիկ, ճշմարիտ հավատացյալներից զատ, սատանայի ստրուկներն են, իրենք չգիտեն, իրենք տեղյակ չեն, կարծում են, որ խելացի ձևով, իմաստուն ձևով, իրենց կյանքը դասավորել են, և այսպես կգնան, հետո կմահանան, գերեզմանի մեջ կդրվեն, իրենց մարմինը կտարալուցվի, կփոշիանա և կվերջանան այդպիսով, բայց չգիտեն, որ մարդը անմահ հոգի է, իր մարմինը կորցնելով ինքը չի ոչնչանում, այլ իր անձը և իր եսը, իր ինքնությունը, իր զգացմունքները, իր մտածողությունը, իր հիշողությունը հավիտենապես պիտի մնա։ Եվ ամեն մարդ Աստծո աթյանի առջև պիտի կանգնի և պատասխան պիտի տա այս ապրած կյանքի համար։ Աստված համայն մարդկությանը ներկայացրել է իր փրկության ծրագիրը և մատնանշել իր որդուն Հիսուս Քրիստոսին, որ համայն մարդկության համար զոհ և պատարակ եղավ։ Ընդունես, հավիտենական կյանք ունես, որտև քո մեղքերը կջնջվեն։ Չընդունես, հավիտենական դատապարտություն, նախ սպասատեղին դժոխքը, որից հետո ճերմակաթոռի դատաստանից հետո ծծումբով այրված կրակի լիճը, ով հայորդի, վախեցիր։ Եթե Հիսուսին չունես, դու ժայռի ծայրին ես կանգնած, որ կարող ես ամեն վարկյան գլորվել։ Հիսուսին ընդունի քո կյանքիդ մեջ, ունես հնարավորությունը, քանի դեռ շունչ կա քո վրա, քանի դեռ մտածում ես, կարող ես նրան կյանքիդ մեջ հրավիրել։ Ուրեմն, նրանք, ովքեր որ Քրիստոսին ընդունեցին, նրանց իշխանություն տրվեց Աստծո որդի կոչվելու։ Մենք մի որևէ բան արեցինք սրա համար, Աստված մեր ձեռքից բան չպահանջեց, միայն հավատացինք, ընդունեցինք և կոչվեցինք որպես Աստծո որդիներ։ Կարդանք Գաղատացիներին գրած նամակ 4 գլուխ 6-7 համարները։ Որովհետև դուք որդիներ եք, Աստված իր որդու հոգին, որ է Սուրբ Հոգին, ձեր սրտերի մեջ ղրկեց, որ կաղակեք Աբա Հայր։ Ուստի, այլ ծառա չես, որդի ես և Քրիստոսով ժառանգորդ Աստծո։ Բնագրի մեջ ծառան գրված է ստրուկ, այսինքն աշխարհի մարդիկ ստրկացված են սատանայի կողմից, բայց մենք ազատագրված ենք Տեր Հիսուսի զորավոր ձեռքով։ Չես ուզում այդ ազատագրումը, ուզում ես մնաս քո վիճակի մեջ, մեղքերի և հանցանքների մեջ մեռած, այս վարկյանին Տեր Հիսուսին հրավիրի կյանքիդ մեջ, ամենայն անկեղծությամբ
հրավիրես Աստված իր հոգիով քեզ այցելություն տանի, և դու էլ կարող ես դառնալ Աստծո որդի։ Եվ այս ամբողջ գործընթացը մեկ բառով կոչում է ապաշխարություն։ Հիսուսին ընդունել կյանքիդ մեջ, այս աշխարհին հակառակ գնալ, լայն ճանապարհից տեղափոխվել նեղ ճանապարհի վրա, դժոխքից ազատագրվել և դրախտը որպես քո հաջորդ նավահանգիստդ որպիսի լինի։ Տեր Հիսուս հետևյալ խոստումը տվեց Հովանու ավետարան 14-րդ գլուխ 2-րդ համար։ Կգնամ ձեզ համար, ինչ կպատրաստեմ, երեք սենյականոց բնակարան, դղյակներ կպատրաստեմ, և երբ որ պատրաստեմ, նորից կգամ, ու ձեզ մոտս կառնեմ, որպիսի ուր, որ ես եմ, դուք էլ այնտեղ լինեք։ Հիսուս ասաց, ինչ որ հայր ունի, իմս է, ինչ որ ես ունեմ, ձերն է։ Ինչ ունի հայրը, ամբողջ տիեզերքը ունի։ Քո կարգավիճակը, սիրելի եղբայրս և քույրս, հասկանում ես, դու տիեզերքի տերն ես Քրիստոսի մեջ։ Հիմա պիտի գոհանաք տիրոջից, թե կենցաղային այս կամ այն խնդիրների պատճառով դժգոհ սիրտ ունենանք։ Մտածի։ Տերը իր զավակներին նաև հետևյալ տիտղոսն է տվել, որ կարող ենք որպես ընդհանրական ընդունել, Պետրոս առաքյալի առաջի գրած նամակն է, 2-րդ գլուխ 9-10 համարներ։ Բայց դուք ով եք, ընտիր ցեղ եք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ Քրիստոսով սրբված, սեփական ժողովուրդ, Աստծո ժողովուրդն ենք, իր ընտանիքն ենք, որպիսի հռչակենք անոր առաքինությունները, որ մեզ խավարից իր սքանչելի լույսին կանչեց, որ ատեն մեզ ժողովուրդ չէինք, բայց հիմա Աստծո ժողովուրդն ենք, որ առանց ողորմության ենք, բայց հիմա ողորմություն գտանք։ Ուստի, սիրելներ, գոնակ սիրտ ունենանք Աստծո առջև ամեն ատեն, որ նախ դա Աստծո կամքն է Քրիստոս Հիսուսով մեր վրա, և որ գոնակ սիրտը հաճեցնում է մեր Աստծուն և զարդարում է հավատացյալին։ Գոնակ սիրտ ամեն ատեն։ Մտածենք և մեր կյանքերի մեջ էլ իրողություն դարձնենք, Պողոս առաքյալը սովորեց, մենք էլ սովորենք ամեն իրավիճակների մեջ գոնակ սիրտ ունենանք, փառք տանք Սուրբ Երրորդությանը, Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն հավիտյանս, ամեն։ Տերի օրհնի խոսքը և ձեզանից ամեն մեկին, ամեն։